ծանրհարված Պուտինին։ Հայաստանի դեմ արշավի հետևանքները Մոսկվայի համար դեռ արջևում են։ Լրագիր Կետեյեմը գրում է. Ժնևում ԱՄՆ Ռուսաստան բանակցությունները արդյունք չեն ունեցել։ Նման ելք է սպասվում նաև Ռուսաստան-ՆԱՏՕ բանակցություններում։ Դատելով բանակցությունների վերաբերյալ ամերիկյան և ռուսական կողմերի տեղեկություններից, ԱՄՆ մերժել է Մոսկվայի փաստացի վերշնագիրը ՆԱՏՕ-ի ընդլայնման բացառման, սպառազինությունների հետ քաշման, ազդեցության գոտիների Յալթա 2-ի վերաբերյալ։ ԱՄՆ մերժել է համաշխարհային գերակայության Ռուսաստանի պահանջները, ինչպես նաև անվտանգության երաշխիքները։ Դա արդեն պարզ էր նախորդային Սպիտակ տան և Պետդեպարտամենտի ներկայացուցիչների կոշտ հայտարարություններից։ Միաժամանակ ամերիկյան կողմն ընդգծված սարկազմով է վերաբերվել Պուտինի հավակնություններին։ Ըստ տեղեկությունների, բանակցությունների ժամանակ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցչին հարցրել են, ինչու են ռուսները որոշել, որ ամերիկացիները համաձայնելու են իրենց պահանջներին։ Ըստ տեղեկությունների, 7 ժամ տևած բանակցությունների ընթացքում Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը մի քանի անգամ կապվել է Մոսկվա և բողոքել, որ ամերիկացիներն ընդհանրապես տրամադրված չեն խոսակցության։ Մոսկվայի կիրառած շանտաժն ու պատերազմ սկսելու սպառնալիքները չաշխատեցին։ Փորձագետները նշում են, որ ամերիկացիները դիտմամբ են գնացել սրման, Մոսկվային հնարավորություն տալով իրագործել սպառնալիքները։ Պուտինին փաստացի նահանջի ճանապարհ չեն թողել։ Նա կամ պետք է սկսի ինչ-որ գործողություններ, որոնց հետևանքները կանխատեսելի են, կամ նահանջի, ինչը կարող է ազդանշան դառնալ ներիշխանական խմբավորումների համար։ Չափազանց դժվար է նման նշաձողերի պարագայում պահպանել դեմքը, չսկսելով ինչ-որ գործողություններ, նշում են փորձագետները։ Հայաստանի դեմ ռուս-թուրքական պատերազմը, Ուկրաինայի սահմանին լարվածության թեժացումը, զորքերի մուտքը Ղազախստան անհետևանք չեն մնալու Մոսկվայի համար։